Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում եմ յուրաքանչյուրիդ եւ Աստծո դարձյալ փառք եմ տալիս այս առիթի համար, որ ունենք միասնաբար մեր պաշտամունքը եւ գովաբանությունը բարձրացնել Տիրոջ, նրա խոսքի ներքո գտնվել, նրա ներկայության մեջ լինել եւ նրան փառաբանել ու նրանից օրհնվել։ Այդ անելու համար հրավիրում եմ ձեզ առնել ձեր Աստվածաշնչները եւ բանալ Առաջին Պետրոսի Առաջին գլուխ 13-րդ համարից սկսյալ պիտի կարդամ մինչև 16-րդ համարը, այսպես պիտի կարդանք Տիրոջ խոսքից։ Առաջին Պետրոս 1:13-ից 16։ Դրա համար ձեր մտքի մեջ կգոտեպնդած եւ զարթնացած կատարելապես հուսացեք այն շնորհքին, որ հասնում է ձեզ Հիսուս Քրիստոսի հայտնությունումը։ Հնազանդ որդկանց պես չնմանելով այն ձեր տգիտության ժամանակի առաջի ցանկություններին, այլ ձեզ կանչող Սուրբի պես դուք էլ սուրբ եղեք ձեր բոլոր վարքերումը, որովհետև գրված է. սուրբ եղեք, որ ես սուրբ եմ։ Աղոթենք։ Փառք ենք տալիս քեզ մեր Տերը, մեր Սուրբ Աստվածը, շնորհակալ ենք քեզանից, որ դու այդպիսի կատարելագործված էություն ես, կատարյալ ես, քո մեջ որևէ պակասություն, որևէ տկարություն, որևէ անսրբություն չկա, դու կատարելապես սուրբ ես, հիանալի ես ով Տեր, եւ դրա համար էլ դու մեզ կանչում ես սուրբ լինելու, քո խոսքդ մեզ հստակ խոսում է Տեր, ուստի հիմա աղաչում ենք Տեր, որ մեզ օգնես, մեր միտքը բանաս, մեր հոգին լուսավորես, խոսքդ մեզ համար հասկանալի եւ գործածելի անես, աշխատես մեր կյանքի վրա Տեր, եւ դպչես մեր սրտերին եւ մեզ մեր սրբագործության մեջ հառաջացնես։ Տեր, շնորհակալ ենք այս առիթի համար, օրհնաբեր անես այս խոսքիդ մատակարարությունը ինձնից սկսյալ բոլորիս համար։ Իփարս քեզ Տեր Հիսուսի պատվական արժանիքովն ու անունովն եմ խնդրում։ Ամեն։ Սեներ անցյալ մի քանի շաբաթների ընթացքին սերտեցինք Աստծո սրբության մասին եւ հիմա որ գիտենք թե մեր Աստվածը Սուրբ Աստված է ու մանրամասն սերտեցինք նրա երրակ էության սրբության մասին, ուրեմն տեղին է հարց տալ թե ինչպես է ազդում Աստծո սրբության եւ սրբագործման ուղիղ վարտապետությունը մեր կյանքի վրա որպես հավատացյալներ։ Բնական համարների մեջ կարդացինք Աստծո հրամանը, որ հրահանգում է Սուրբ Աստծո զավակներիս ու ասում. հնազանդ որդկանց պես չնմանելով այն ձեր տգիտության ժամանակի առաջի ցանկություններին, այլ ձեզ կանչող Սուրբի պես, դուք էլ սուրբ եղեք ձեր բոլոր վարքերումը, որովհետև գրված է. սուրբ եղեք, որ ես սուրբ եմ։ Հիանալի հրահանգ է, նույն ժամանակ չափազանց խորն է, չափազանց իմաստալի է, որը այս օրերիս կարծեք թե ցավոք սրտի մի տեսակ աննկատության է մատնվել եւ շատ չի շոշափվում ընդհանուր հավատացյալների եւ եկեղեցիների մեծամասն շրջանակներում։ Շատ ավելի շեշտվում է մեղքերի քավության ավետիսը, որը կարևոր է, անհրաժեշտ է, բայց կարծեք թե մոռացության է ենթարկվել սրբության ու սրբագործման վարտապետությունը։ Սրբաբանությունը թեպետ տարբեր է փրկաբանության վարտապետությունից, բայց երբեք չենք կարող նրանց խորապես եւ մշտանջենավորապես բաժանել իրարուց եւ մեկին շեշտել ավելի շեշտով, քան թե մյուսը։ Փրկությունը կամ արտարությունը եւ սրբագործությունը իրարու հետ շահկապված վարտապետություններ են, իրարու հետ միացած են, իրարու նախապայման եւ լրացուցիչ ճշմարտություններ են, որոնք պետք է բացատրվեն, հասկանալի դառնան, որպեսզի հավատացյալներ կարողանան ուղիղ կերպով հասկանալ ոչ թե միայն աստվածային շնորհքով իրենց ստացած մեղքերի թողությունը,
կամ վերածննդյան կամ արտարացման վարդապետությունը, այլ նաև մյուս ձեռքի վրա կարող լինեն ուղիղ կերպով հասկանալ եւ աճել սրբագործության վարդապետության մեջ, խորանան իրենց կյանքի սրբագործության մեջ եւ սրբակյաց կյանքեր ապրել եւ այսպիսով փառավորել Աստծուն իրենց կյանքով եւ պատղաբեր դառնալ Աստծո ձեռքերի մեջ հավատքի եւ հոգեվոր մարզերում։ Այսօր հենված Աստծո ճշմարիտ եւ կենտանի խոսքին, շարունակելով սրբության վարդապետության սերտողությունը, պիտի նայենք, թե որն է հավատացյալի սրբագործության իմաստը, ինչու պետք է հավատացյալը սրբվի, արդյոք միթե նա փրկությունը ստանալով արդեն չի սրբացվել, ու եթե սրբացել է, ուրեմն ինչ է սուրբ եղեք հրահանգի իմաստը եւ նշանակությունը։ Ժամանակի սահմանափակության հետևանքով այսօր միայն առիթ պիտի ունենանք նկատի առնելու սրբության իմաստը, մեզ համար սրբության իմաստը, դրա կարիքը եւ Տերը կամի այս սրտողությունը պիտի շարունակենք հաջորդ շաբաթվա ընթացքին։ Ուրեմն առաջին կետում հարց պիտի տանք. Որն է հավատացյալի սրբության եւ սրբագործության իմաստը։ Ինչ է նշանակում, երբ Աստծո խոսքը հավատացյալներից պատվիրում է սուրբ եղեք, քանի որ ես սուրբ եմ, ասում է Աստված։ Ինչպիսի բան է հավատացյալի սրբացումը։ Նախքան որ սահմանենք, թե ինչ է ու ինչպիսի բան է հավատացյալի սրբագործությունը կամ նրա սրբացումը, պետք է հենված Աստծո խոսքին տեսնել նախ թե ինչ չէ այն ու փարատել եւ մերժել այս նյութով տրված տարբեր եւ զանազան մարդկային մեկնաբանություններին եւ մտայնություններին։ Պետք է ասել, թե երբ խոսում ենք հավատացյալի սրբագործության կամ սրբության մասին, հիշելու ենք, թե այն սրբությունը չի նշանակում օրինապահություն կամ օրինապաշտություն։ Ինչու եմ նշում սա, որովհետև սուրբ կյանք ապրելու փափակով ոմանք կարծում են, որ եթե մի շարք արարքներ անեն ու մի շարք արարքներ չանեն, այդ իրենց անելու եւ չանելու հիման վրա նրանք կնկատվեն որպես սուրբ եւ սրբության կյանքի իմաստը եւ նշանակությունը հիմնում են իրենց կամ ուրիշների մտքից հղացած մարդկային կարծիքների վրա շինված երկար անելիքների եւ չանելիքների շարանի վրա։ Սուրբ եղեք հրահանգը չի նշանակում, որ հավատացյալներ պետք չէ որ իրենց մազերը գտրեն կամ չգտրեն, կամ հավատացյալներ պետք չէ որ կարճ թևով շապիկ հագնեն կամ չհագնեն, կամ հավատացյալներ պետք չէ որ կիրակի օրերը ինքնաշարժ գործածեն կամ չգործածեն, կամ հավատացյալներ պետք չէ որ կիրակի օրը դրամ ծախսեն կամ չծախսեն, կամ հավատացյալներ պետք չէ որ նրանք ոսկեղեն զարդարանքներ գործածեն կամ չգործածեն։ Սիրելիներ, այս օրենքներով եւ օրինապաշտությամբ ու սրանց նման հազար ու մի մարդկային օրինավորություններով իրենք իրենց սուրբ նկատողները իրականության մեջ շղթայում են իրենց անձերը եւ իրենց խղճերը եւ ենթարկվում են օրինապաշտության կեղևային կրոնամոլ եւ հաճախ կեղծավոր ցուցադրությամբ ոչ թե միայն իրենք չեն սրբանում իրականության մեջ այդ բաները անելով, այլ ընդհակառակը, թե իրենք իրենց վնաս են տալիս եւ թե նամանավանդ շատ ուրիշների գայթակղության պատճառ են դառնում։ Աստվածաշունչը խիստ հակառակ է կանգնում օրինապաշտության դեմ։ Ամբողջ գաղատացիս նամակը ուղղված է եւ գրված է դեմ դնելու, պայքարելու եւ վերացնելու այս օրինապաշտության սխալի հետևանքը։
Նաև սուրբ լինել, երբ հրահանգվում է մեզ, դա չի նշանակում, որ կան երկու դասակարգի հավատացյալներ, այսինքն տակավին սրբության չհասած մարմնավոր հավատացյալներ ու սրբության հասած հոգևոր հավատացյալներ։ Սրբանալ չի նշանակում, որ մարմնավոր հավատացյալները պետք է ձգտեն եւ աղոթեն, որ սրբության ետևից լինեն, որ կարողանան մի օր փրկության շնորհքը ստանալուց հետո նաեւ ստանան շնորհքի մի երկրորդ ինչ որ քայլ ու լցվեն Սուրբ Հոգով եւ այսպիսով հասնեն կատարյալ կամ լիովին սրբության։ Աստվածաշնչի մեջ երբևիցե այսպիսի բան չենք կարդում, որ մեղքերի թողություն ստանալուց հետո կարիքը կա, պետք է որ հստակաբար գրված լինի, որ հավատացյալներ շնորհքի երկրորդ մի քայլով ավելի սրբանալու են, յետև թողնելու են ինչ որ մարմնավոր հավատացյալի մակարդակը եւ բարձրանալու են ու հասնելու են հոգևոր հավատացյալի աստիճանին։ Սա հակասուրբ գրային ուսուցմունք է, ծուռ եւ սխալ վարդապետություն է, եւ այսպիսի վարդապետությունները եւ ուսուցմունքները մարդկանց մտքից, մարդկանց կարծիքներից, մարդկանց մտաբանություններից հղացված են, որոնք ավելիով կապում, շղթայում, շվարեցնում են մարդկանց, քան թե շինում, կառուցանում ու սրբության առաջնորդում։ Վերակազմ կամ բարեկարգյալ պատշաճ աստվածաբանությունը մերժում է եւ չի ընդունում շնորհքի երկրորդ քայլի ուսուցմունքը կամ նաեւ մարմնավոր ու հոգևոր հավատացյալների տարբերությունը։ Այդպիսի բան գոյություն անգամ չունի Աստվածաշնչի մեջ։ Թեպետ մարմնավոր բառը գործ է ածվում, բայց ոչ այդ իմաստով։ Ընդհակառակը Աստվածաշունչը սովորեցնում է, թե փրկության պարգևը Սուրբ Հոգու հրաշալի արարքը լինելով Աստծո շնորհքով եղած թողության, արդարացման, որդեգրության այդ նույն պահին նաև Սուրբ Հոգին տրվում է ամեն մի իրապես վերածնված եւ վերանորոգված հավատացյալի, որպես նրա կատարյալ փրկության գրավը վստահեցնելով նրան մինչև հավատացյալի փառավորումը ու Սուրբ Հոգի Աստված այդ վերածնության պահից սկսյալ հետո մշտական եւ անդադար իր բնակությունն է կազմում հավատացյալի ներսում եւ հավատացյալը թե հոգեվորապես եւ թե մարմնավորապես իր բոլոր էությամբ դառնում է Սուրբ Հոգու տաճարը։ Նաև Աստվածաշունչը սովորեցնում է, թե միմիայն մեկ դասակարգի փրկվածներ կան, միայն մեկ տեսակի վերածնված ու վերանորոգված հավատացյալներ կան, ու այն էլ սրբանում են Աստծո շնորհքով, հավատքի միջոցով, Աստծո կամքից ծնված, Տեր Հիսուս Քրիստոսի արժանիքով արտարացված Սուրբ Հոգու սրբացնելովը։ Թեպետ Աստվածաշունչը խոսում է հավատացյալի մարմնավոր արարքների մասին, վարմունքների մասին ու նրա մարմնավոր բնության ու մարմնավոր գործելի եւ վարվելակերպի մասին, եւ պետք է ասել, որ խստիվ զգուշացնում է հավատացյալներից, որ մենք չապրենք, չվարվենք մարմնավոր կերպով, այլ որ գնանք կամ ապրենք Սուրբ Հոգով ու մարմնի ուզածները պիտի չկատարել, բայց Աստվածաշունչը երբեք չի սովորեցնում, թե կան երկու տեսակի, այսինքն մարմնավոր եւ հոգևոր հավատացյալներ։ Սրանք կանոնապես, կանոնավոր, դասակարգված պատշաճ աստվածաբանությունը չսերտելու, չիմանալու հետևանքներով եղած աղավաղումներն ու ծռություններն են։ Նաև սրբություն չի նշանակում մարդկային, բնական
եւ ընկերային կյանքից մեկուսացում եւ խուսափում։ Սուրբ լինելու համար պետք չէ որ մենք վազանցնենք ու կտրենք մեր հարաբերությունը մեր ընտանիքից, մեր բարեկամներից եւ սիրելիներից, նույնիսկ երբ նրանք տակավին անփրկյալ են, անապաշխար են։ Կամ թե սուրբ լինել չի նշանակում նրանցից առանձնանալ, մեկուսանալ եւ ապրել միայնակության մեջ, լեռան կակատը բարձրանալ, պահվտել խցիկների մեջ, արգիլել ամուսնությունը, մնալ մենակյաց, թաքնվել մեր 4 պատերից ներս եւ բոլորովին չշփվել դրսի աշխարհի հետ։ Այս արարքները երբևիցե չեն երաշխավորում հավատացյալի սրբությունը ու ոչ էլ երբևիցե այսպիսի ուսուցմունք է գտնում Աստվածաշնչի էջերում։ Սրանք նաև սրբագործության վարդապետության մասին եղած մարդաշեն եւ աղավաղված ծռություններ են։ Ուրեմն, հիմա որ իմանում ենք թե ինչ չէ հավատացյալի սրբագործությունը, հարցումը, որ մեր առջևն է, այս է։ Ապա ինչ է հավատացյալի սրբագործության ուղիղ եւ սուբգրային իմաստը եւ նշանակությունը։ Երբ խոսում ենք հավատացյալների սրբության եւ սրբագործման մասին, անհրաժեշտ է անդրադառնալ, որ հավատացյալների սրբությունը կամ սրբագործությունը բաղկացած է երկու հիմնական բաժանմունքներով կամ առնչություններով կամ երկու նշանակություններով։ Առաջին, խոսում ենք հավատացյալի դրքային սրբության մասին եւ երկրորդ, խոսում ենք հավատացյալի գործադրական սրբության մասին։ Առաջին Կորինթացիս 1:2-ից սկսյալ առաքյալը իր բարևներն է ուղարկում Կորինթոսի եկեղեցուն, այսինքն այն հավատացյալներին, ովքեր ապրում էին Կորինթոս քաղաքում։ Եվ այսպես է ուղղում առաքյալը իր խոսքը, բացատրելով նրանց հոգևոր գոյավիճակը։ Նկատի առեք, թե ինչպիսի ածականներով է նա նկարագրում Կորինթոսի հավատացյալներին։ Կարդանք առաջին Կորինթացիս 1:2-ից։ Նա գրում է. Աստծո եկեղեցուն, որ Կորինթոսումն է, Հիսուս Քրիստոսում սրբվածներիդ, կանչված սուրբերիդ, այն ամենի հետ, որ մեր Տեր Հիսուսի անունը կանչում են ամենտեղ։ Արևմտահայերեն թարգմանությունը մի քիչ ավելի հստակ է, ուր կարդում ենք այսպես. Կորինթոսի մեջ եղած Աստծո եկեղեցուն, Քրիստոս Հիսուսով սրբվածներուն, սուրբ ըլլալու կանչվածներուն։ Նկատի առեք, թե ինչպես առաքյալը այդ նույն հավատացյալների զանգվածին բացատրում է երկու ձևով։ Նախ նրանց կոչում է Քրիստոս Հիսուսով սրբվածներ ու նաև հենց նույն խմբակին կոչում է սուրբ լինելու կանչվածներ։ Այս նամակը ուղղված չի երկու տարբեր խմբակների, այլ նա գրում է հենց նույն մարդկանց։ Առաքյալի նկարագրությունից այնպես է երևում եւ հայտնի, թե սրբված ածականը նշանակում է, թե նրանք արդեն իսկ սրբված են, բայց նույն ժամանակ էլ սուրբ լինելու կանչված ածականը ցույց է տալիս, թե տակավին շարունակվում է նրանց սրբության մեջ շարունակելու ընթացքը։ Հիանալին այն է, որ այս երկու նկարագրություններն էլ ուղիղ են եւ գործոն են եւ երկուսն էլ դեր ունեն եւ երկուսն էլ նկարագրում են նույն մարդկանց, նույն անձին, նույն անձերին, նույն հավատացյալին։ Ապա ինչպես կարելի է նույն հավատացյալը լինի թե սրբված եւ նույն պահին լինի սուրբ լինելու կանչված։
Եթե հիշեք, ասացինք, թե սուրբ նշանակում է իր առաջին իմաստով ճոկված, զատված, հասարակ նպատակից մի հատուկ նպատակի համար գործածվելու մեկ կողմ տրված, յուրահատկացված։ Աստծո շնորհքով ու Տեր Հիսուսին հավատացող եւ Սուրբ Հոգու վերածնության հրաշքով հոգեվորապես վերանորոգված անձին, վերստին ծնած անձին, Աստծո խոսքը անվանում է որպես սուրբ։ Սուրբ չի նշանակում մի հատուկ աստիճանի հասած կամ մի սրբադասված հոգևորական։ Ոչ էլ նշանակում է պարզ մարդկանցից տարբեր մի գերբնական անձ կամ անցյալին ապրող ու հիմա մահացած մի հոգևորական, որին եկեղեցին բարձրացնում է ու սրբադասում է եւ նրան հասցնում է ինչ-որ մի գերմարդկային մակարդակի։ Դա չի նշանակում։ Բոլոր իրապես վերածնված եւ հոգեվորապես վերանորոգված հավատացյալներ իրենց դիրքով արդեն իսկ սեպվում են որպես սուրբեր։ Սա սրբության օրենսդրական կամ օրինական մասն է։ Դրությամբ կամ դրքային սրբությունը Աստծուց եղած մի պարգև է, որը ազատում է մեզ մեր մեղքի օրինական եւ ոճրային դատապարտության հանցանքից։ Եվ դա հիմնված է մեր արդարացման վիճակի վրա, որովհետև մենք վերստին ծնված ենք, որովհետև մենք հավատացել ենք Հիսուսին, որովհետև մենք մեր մեղքերից դարձի ենք եկել, ապաշխարել ենք, որովհետև հավատքի միջոցով Հիսուսի մեջ Աստծո շնորհքով իր առջև, Տերոջ առջև արդարացել ենք մեր բոլոր անցյալի, ներկայի եւ ապագայի մեղքերի հանցապարտություններից, ուրեմն օրինական կետնի վրա դրքով Աստծո առջև մենք այդ երկվարկյանից սկսյալ սեպվում ենք, համարվում ենք դրքային սրբության մեջ եղողներ, ուրեմն սրբված ենք դրքով դատապարտության պարտավճարից, որն էր հավիտենական մահ, ազատված ենք, արդարացած ենք։ Դրությամբ կամ դրքային սրբությունը սրբագործման արարքի այն մասն է, որ Աստված մեզ Քրիստոսի շնորհքով, նրա թափած արյան արժանիքով, նրա ապրած ուղարար կյանքով եւ Սուրբ Հոգու կատարած վերածննդյան հիանալի ներգործիչ հրաշքով մեզ շնորհում է եւ օրինաբար մեզ քավություն է տալիս եւ մեզ արդարացնում է եւ մենք կոչվում ենք որպես սրբվածներ, փրկվածներ եւ ուրեմն տեսնում ենք, որ այս դրքային սրբությունը Աստծուց եղած մեզ սեպված սրբություն է, նրանից մեր վրա համարված արդարություն է, որով մենք մեր հոգևոր դրքով, մեր հոգևոր դրքավորմամբ մեկ կողմ ենք տրվել, ջոկվել ենք մնացյալ բոլոր ժողովրդից, որպես հատուկ ժողովուրդ, սեփական ազգ, սուրբ քահանայություն ու դիրքով սեպվում ենք որպես հարմար անոթներ փառաբանել Աստծուն։ Աստվածաբաններ սրան կոչում են դրքային սրբություն։ Եբրայեցիս 10:10-ի մեջ ակնարկելով Աստծո փրկարար կամքին կարդում ենք, թե այն կամքով, այսինքն Աստծո կամքով, մենք սրբվեցինք անցյալ կատարյալ, մեկ անգամ Հիսուս Քրիստոսի մարմնի պատարագովը։ Նաև առաջին Կորինթացիս 1:30 համարի մեջ Աստծո խոսքը սովորեցնում է ասելով. Աստվածանից Քրիստոս մեզ համար իմաստություն, ուղարարություն եւ սրբություն եւ փրկություն եղավ։
Քրիստոսի միջոցով կատարված այս ճշմարտության հիման վրա այս սրբությունը Աստվածանից մեզ եղավ, մեզ սեպվեց, մեզ համարվեց։ Այս կատարված սրբության ճշմարտության հիման վրա է, որ Աստվածաշունչը մեզ կոչում է սուրբեր, սրբվածներ, այսինքն դրությամբ, դիրքով սուրբեր։ Բայց հարցը այստեղ չի վերջանում։ Քանի որ դեռ ապրում ենք մեղքից ազդված եւ մեղքից վնասված մարմնավոր բնությամբ եւ տակավին մեր շուրջն է մեղքի ներկայությունը եւ այն մեղսալի միջավայրի մեջ է գտնվում մեր մեղանչական մարդկային մարմնավոր բնությունը, այս դրությամբ եղած սրբության կողքին կա նաեւ գործադրական կամ գործնական սրբագործությունը, որին ակնարկելով Աստծո խոսքը նկարագրում է հավատացյալներիս իբրև սուրբ լինելու կանչվածներ։ Այս ընդգծում է հավատացյալիս երկրավոր կյանքի ընթացքին մեղքից վնասված մարմնավոր բնության դեմ ու մեղքի փորձության դեմ շարունակական մեր պայքարը։ Այս գործադրական սրբությունը նշում է հավատացյալի սրբության ետևից լինելու արթնությունը, զգայունությունը, զգուշությունը, զգոն լինելը, գործակատարությունը, ակտիվ լինելը։ Աստծո կոչին, Աստծուց ստացած փրկության պարգևի համեմատ, Աստվածահաճո ապրելակերպի եւ վարվելակերպի արարքներն ու ձգտումներն ու միտումները, մի խոսքով, ընդգրկում է հավատացյալիս հոգևոր աճման, շինության եւ Քրիստոսի հասակին հասնելու, Քրիստոսին նմանվելու շարունակական կյանքը, աշխատանքը։ Այս գործնական կամ գործադրական սրբության մեջ հառաջանալու եւ աճելու համար է, որ Աստծո խոսքը մեզ հաճախ հորդորում է, մեզ շարունակաբար պատվիրում է, որ մենք հավատացյալներս հարատև լինենք մեր սրբագործումյան կյանքի մեջ, այսինքն մեր գործադրական սրբության մեջ հարատևենք, շարունակենք, հառաջանանք, խորանանք, աճենք։ Օրինակի համար, տեսեք ինչ ենք կարդում այս գործադրական սրբության մասին 2 Կորինթացիս 7-րդ գլխի 1 համարից սկսյալ, առաջին համարում։ Արդ այսպիսի խոստումներ ունենալով, սիրելիներ, մեր անձերը սրբենք, մենք սրբենք, հոգու եւ մարմնի ամեն պղծությունիցը սրբությունը կատարենք Աստծո ահովը կամ երկյուղովը։ Անգլերեն թարգմանության մեջ ասում է մեր սրբությունը կատարելության բերենք կամ մեր սրբությունը լրացնենք, to complete our sanctification։ Պետք է հիշել, թե այս գործադրական սրբությունը մեզ համարված սրբություն չի, ինչպես դրքային սրբությունը։ Դրքային սրբությունը մեզ համարված, մեզ սեպված, ուրիշի կատարած հնազանդության եւ ուղղարարության հիման վրա, մեր հաշիվին անցկացրած սրբություն է։ Բայց դրքային սրբությունը համարված չի, սեպված չի, այլ մեզ հաղորդված սրբագործություն է։ It's imparted sanctification։ Այս գործադրական սրբությունը մեզ չի ազատում մեղքի օրինական դատապարտությունից։ Մեր հոգևոր քրեական, այսինքն ոճրային պարտավճարից, որն է մահ, այս դրքային սրբագործությունը չի վճարում մեղքի պատիժը, այլ այս գործադրական սրբությունը մեզ մաքրում է, սրբացնում է, purify անում,
մեզ զտում է մեղքի կեղտոտումից, մեզ բարոյական կատարելության է առաջնորդում։ Ուստի երբ ասում ենք սրբություն եւ սրբագործություն, պետք է հիշել սրբության երկու բաժինները։ Առաջին դրքային սրբությունը սեպված եւ համարված է Աստծուց մեզ, իսկ երկրորդ տեսակը գործադրական սրբությունը, շարունակական հարատև սրբագործությունը Աստծո խոսքին հնազանդ կյանք ապրելով ենք ձեռք բերում եւ դրանից մեզ անցնում է, հաղորդվում է, որքան ավելի ենք հնազանդում, որքան ավելի աստվածահաճո կյանք ենք ապրում, այնքան խորանում ենք մեր գործադրական սրբության մեջ։ Հասկանալով մեր սրբության եւ սրբագործության մանրամասնությունները, հարց է ծագում, թե ինչ կարիք կա սրբանալու, ինչու պետք է հավատացյալներ հասկանան այս սրբագործման վարդապետությունը եւ ինչու է անհրաժեշտ, որ մենք գործադրական սրբության մեջ հարատևենք եւ գործադրենք այս սրբագործությունը մեր կյանքում։ Եբրայեցիս 12:14-ի մեջ կարդում ենք Աստծո խոսքի հորդորը եւ պատվերը։ Այսպես է ասում. Հետևեցեք խաղաղության ամենի հետ եւ սրբության, այսինքն հետևեցեք սրբության։ Ինչու՞։ Որ առանց դրան ոչ ոք Տիրոջ չի տեսնել։ Նկատի առիք Տիրոջ տեսնելու նախապայմանը։ Կարդացինք. առանց սրբության ոչ ոք չի տեսնել Տիրոջ։ Այն սրբությունը, որին պիտի հետևենք, որին պետք է շարունակապար գործադրենք, դրա մասին է խոսքը։ Տեր Հիսուս ինքը նաև ուսուցանեց Մատթեոս 5:8-ի մեջ։ Նա ասեց. Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք Աստծուն կտեսնեն։ Ինչպես անցյալին սերտեցինք ու տեսանք, թե Աստված սուրբ է, ու նա երբևիցե չի հանդուրժում որևէ մեղքի, որևէ անմաքրության, եւ ուրեմն կարիք կա, անհրաժեշտ է, նախապայման է, որ այսպիսի Աստծուն տեսնել ուզողները, փափակողները, Աստծո հետ հավիտյան ապրելու փափակ ունեցողները նաև լինեն թե սեպված սուրբ եւ թե գործադրեն իրենց սրբությունը, որտեղ առանց այդ դրքային սրբության անհնար է գործադրել իրական սրբություն կյանքի մեջ։ Դրքային սրբությունը գործադրական սրբության նախապայման եւ անհրաժեշտ պարագան է։ Ուրեմն այս սրբացումը Աստծուն տեսնելու եւ նրա հետ հավիտյան ապրելու կարիքն է, որով կարևոր ու խիստ անհրաժեշտ նախապայման է մեղավոր մարդուն դիրքով սրբվել իր բնածին մեղավոր վիճակից, որպեսզի կարող ու կամեցող լինի գործադրական սրբությունը անելով եւ այդպիսով տեսնի Աստծուն։ Առանց Տեր Հիսուսի արյան արժանիքով դրքային սրբացումը անկարելի է։ Մեկին իր մեղքերից թողություն ստանալը անկարելի է։ Աստծո աչքին արտարանալ եւ ապա հավիտենական կյանք ստանալը անկարելի է։ Անկախ թե դու որքան բարի լավ մեկն ես, կամ որքան լավ ու բարի ես երևում քո եւ ուրիշների աչքին, իրականությունը այս է, որ եթե տակավին վերստին ծննդով ու Տեր Հիսուս Քրիստոսի կյանքի եւ արյան արժանիքով թողություն կամ իրականության մեջ քավություն չես ստացել քո մեղքերից, քո մեղավոր վիճակից, դու տակավին ոչ դրքով սուրբ ես, ոչ էլ կարող ես գործադրական սուրբ կյանք ապրել։ Դու տակավին մնացել ես սպարտական Աստծո արտար պահանջքին, դու գտնվում ես անփրկյալ, ապրում ես առանց հոգևոր վերածննդյան ու վերանորոգման հրաշքին։ Տխուր իրականությունը այն է, որ դու Աստծո աչքին կանգնում ես որպես մի մեղավոր,
Ոչ թե որովհետև մեղքեր ես գործել, դրա համար ես մեղավոր, ոչ։ Մեղավոր, որովհետև բնությամբ մեղավոր ես ծնվել, դրա համար ես մեղք գործում։ Այն էլ իր դատը կորցրած, դատապարտված մեղավոր։ Եվ այդ դատապարտության հիման վրա հավիտենական մահով պատժված մեղավոր։ Սրա համար էր, որ Տերը Նիկոդիմոսին ասեց. պետք է քեզ, անհրաժեշտ է քեզ նորից ծնվես։ Նիկոդիմոսը, որ հրեից օրինապահության եւ հոգեվոր առաջնորդներից էր, եւ ամեն բան անում էր գործադրականապես, որ սրբանար, Աստծո արքայության արժանանար, Տերն նրան ասեց. պետք է, անհրաժեշտ է, կարիքը կա, նախապայման է, այն էլ անհրաժեշտ նախապայման, ով Նիկոդիմոս, որ դու նորից ծնվես, եթե մինչև որ, եթե երբևիցե նորից չծնվես, դրքով չսրբանաս, դու չես կարող նույնիսկ տեսնել այն արքայությունը, ուր մնաց մտնել այնտեղ ներս։ Ու այսօր էլ նմանապես, դու որպես մի մեղավոր արարած, Աստծուն տեսնելու եւ նրա հետ իր սրբավայրում հավիտենապես ապրելու համար, նախ կարիք ունես ու պետք է քեզ դրքով սրբանալ։ Դու էլ Նիկոդիմոսի պես, որ հիմա լսում ես այս պատգամը, դու որ ուզում ես հավիտյան ապրես Աստծո հետ նրա արքայության մեջ ու տեսնես նրան ու նրա մեղքի ու մեղավորի հանդեպ հավիտենական բարկությունից ու դժոխային պատժից ազատվես, փրկվես, տես, պետք է քեզ նորից ծնվես։ Կարիքը կա հոգևորապես վերանորոգվես, ապաշխարես, հավատաս Հիսուսին, խոստովանես հանցանքներդ, զղջալով դարձիկաս եւ վստահելով Տեր Հիսուսի ուղարար կյանքին եւ նրա թափած Սուրբ Արյանը, հենվես Հիսուսին, որ նրա կյանքի եւ մահվան արժանիքով այդ դրքային սրբությունը քո հավատքի միջոցով, Աստծո շնորհքով Տեր Հիսուսի մեջ կտրվի քեզ ծրիապար։ Աստծո խոսքն ասում է, թե Տեր Հիսուսի այս կատարած սրբագործ արարքի վրա ունեցած հավատքի հիման վրա Աստված մեզ իր շնորհքով փրկում է։ Մեզ մեր մեղքերից, մեր դատապարտված վիճակից արդարացնում է, որովհետև Հիսուս մեր տեղ ապրում է կամ ապրել է ուղարար մարդկային կյանքը եւ Հիսուս մեր փոխարեն իր մահով վճարել է մեղքի վարձքը, որը մահ է։ Ուրեմն Հիսուսին հենվողը սեպվում է որպես արդարացած ու իրապես արդարանում է եւ սեպվում է որպես դրքային կերպով սուրբ։ Նաեւ դրքային սրբության կարիքի ու անհրաժեշտի ու դրա կողքին պետք կա հավատացյալներիս շարունակաբար սրբանալ մեր գործադրական սրբությամբ։ Մի քանի շաբաթներ սերտեցինք, թե մեր Աստվածը սուրբ է, ու այս հիման վրա է, որ Աստված պատվիրում է այս դրքային կերպով սրբվածներին եւ ասում է սուրբ եղեք, այսինքն կանչված եք սուրբ լինելու համար։ Ուրեմն սուրբ եղեք, ինչու, քանի որ ես սուրբ եմ։ Եվ այս պատվիրանքին հնազանդության որպես շարունակական արարք Աստծո խոսքն ասում է. ձեզ կանչող սուրբին պես դուք էլ սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքներում, կյանքի բոլոր ընթացքում, ամեն արարքների մեջ, ոչ թե միայն կիրակի օրեր եկեղեցում։ Շարունակում է պատվերը, թե կարիք է մեզ հավատացյալներիս, պետք է մեզ սուրբ լինել, որովհետև մեր Աստվածը սուրբ է։ Հավատացյալներիս գործադրական եւ ամենօրյա սրբությունը ուղղակի կերպով հիմնված է
Աստծո սրբության հատկանիշի եւ նրա անձնավորության վրա եւ իր մեջ է ընդգրկում հավատացյալներիս ողջ էությունը, բոլոր ինքնությունը, բոլոր կյանքն ու վարքը։ Թեպետ մենք հավատացյալներս արդեն իսկ դրքով սրբված ենք, սուրբ ենք սեպվում, բայց Աստված իր անհանդուրժ սրբությամբ չի կարող ընդունել մեր պաշտամունքն ու պատարագը, երբ մեր գործադրական եւ ամենօրյա կյանքում շարունակապես չենք մաքրվում, մեր խորհուրդները չի մաքրվում ամեն օր, կամ թե պղծված ու կեղտոտված են մեր բերանները, չարություն են խոսում, հայհոյություն կա մեր լեզվի տակ, բամբասանք կա, անիծախոսություն կա, այսպիսի մեղքեր պղծում, կեղտոտացնում են մեզ եւ անհարմար են դարձնում մեզ պաշտելու Աստծուն այդպիսի կեղտոտ ու պղծված վիճակով։ Նաեւ թե ինչ ենք արել մեր ձեռքերով, ուր ենք գնացել մեր ոտներով, ինչ ենք մտածել մեր մտքով, ինչպես ենք վարվել մեր կեցվածքով, եթե մեղսալի ու Աստծո անունը անպատվող արարքներ, միտումներ, դիտավորություններ, շարժառիթներ ենք ունեցել, եթե Աստծո զավակին անվայել վայրերում ենք զբոսնել, եթե անազանդ ենք եղել Աստծո խոսքին, եթե անիրավություն ենք արել, նախանձ ենք ունեցել, հպարտություն ենք ունեցել, եթե որպես Տիրոջ վկաները մեր կյանքն ու արարքները, բոլոր վարքերը Աստծուն պատվաբեր չեն եղել, ընդհակառակը եթե ոտնակոխ ենք արել նրա անունը, մեր վարքերի ու արարքների պատճառով, եթե հպարտացել ենք, նախանձել ենք, մտադրությամբ, շարժառիթով անվայել բաներ ենք արել, մենք հավատացյալներս, դրքով սրբվածներս, այդպիսի վիճակներ ունենալու համար, դրանից պղծված լինելով, կարիք ունենք, պետք է մեզ, անհրաժեշտ է մեզ, որ մեր հանցանքներից խոստովանելով լվացվենք, ապաշխարենք, դարձիկանք, մաքրվենք, աճենք, սրբության մեջ առաջանանք, մեր գործադրական սրբության մեջ զգույշ, զգոն եւ զգաստ լինենք։ Այս պատճառով է, որ խիստ կարևոր է մեր առօրյա սուրբ գիրք կարդալը, սերտելը եւ աղոթելը, շարունակապար Աստծո խոսքի մեջ մնալը, խոսքին հնազանդություն անելը մեր կյանքի ամեն մանրամասն քայլափոխին։ Այսպիսի շարունակական սրբագործության մեջ աճելով է, որ երբ գալիս ենք Տիրոջ տանը պաշտելու, գալիս ենք դրքային սրբությամբ թողություն կտած, աներկյուղ, կատարյալ հավատքով, նաև գալիս ենք գործադրական սրբությամբ զարտարված, պաշտելու մեր սուրբ Աստծուն, որովհետև նա սուրբ է։ Սաղմոս 29:2-ի մեջ կարդում ենք. Տվեք Տիրոջը իր անունի փառքը, երկրպագություն տվեք Տիրոջը սրբության զարտարանքով։ Մեր գործադրական սրբությունը անհրաժեշտ, կարևոր եւ պիտանի զարտարանք է, որով զարտարվում է մեր փառաբանությունը, երբ որ կանգնում ենք պաշտելու գործադրական սրբության կյանքի վարվելակերպով, թեպետ սխալներով, հանցանքներով, մարդիկ ենք, բայց խոստովանությամբ եւ շարունակապար Աստծո խոսքի ջրի միջոցով մաքրվելով, մեղքի կեղտոտություններից լվացված, գալիս ենք այդ գործադրական շարունակական սրբությամբ մաքրված։ Եվ ամեն օր առիթ ունենք այդ անելու, զարտարված։ Ղուկաս 1:74-ից կարդում ենք Զաքարիայի աղոթքը, որ վկայում է Աստծո համար ասելով, թե աներկյուղ պաշտենք նրան սրբությունով եւ ուղղարարությունով նրա առաջին մեր կյանքի բոլոր օրերումը։ Այն հավատացյալները, ովքեր չեն խոստովանում իրենց մեղքերը, հպարտ են, հպարտության մեղքի մեջ տապլտկող հավատացյալներ են,
Եվ հաճախ դրանից ազդված ուրիշ մեղքեր են գործում։ Աստված խստորեն կպատժի հպարտներին, որովհետև Աստծո խոսքն ասում է, թե նա հակառակ է կանգնում հպարտներին, իսկ շնորհք է տալիս խոնարհներին եւ ժամանակին նրանց բարձրացնում է։ Առաջի Հովհաննում 1:8-ից եւ 9 համարների մեջ կարդում ենք. Եթե ասենք, թե մեղք չունենք, մեր անձերը խաբում ենք եւ ճշմարտություն չկա մեզանում։ Ապա թե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ է եւ արդար, որ մեր մեղքերը կթողե մեզ եւ կսրբե մեզ ամեն անիրավությունից։ Հետաքրքրական է նկատի առնել, թե ինչպես այս համարի մեջ էլ հանդիպում ենք սրբության եւ սրբագործման այս երկու բաժիններին։ Այս համարների մեջ տեսնում ենք թե դրքային սրբագործությունը, որ խոսում է թողության մասին, ուղղված է վերստին ծննդով թողություն գտնողներին, եւ ապա այս համարի երկրորդ բաժնում տեսնում ենք գործադրական սրբությունը, որ խոսում է մաքրագործության մասին, cleansing, սրբելու մասին, որ ուղղված է հավատացյալներին, ովքեր խոստովանությամբ մաքրվում են իրենց ամեն անիրավությունից եւ ապաշխարությամբ մաքրված գործադրական սրբության մեջ հառաջացած լինելով շարունակում են աճել իրենց գործադրական սրբության մեջ։ Աստվածաշունչը սովորեցնում է, թե դրքային սրբության համար մեղավորը թողություն է գտնում Տեր Հիսուսի կյանքով ու նրա թափած արյան արժանիքով, իսկ երկրորդ բաժնում հավատացյալը իր գործադրական սրբության վարվելով մաքրում է Աստծո խոսքի ջրովը, այն խոսքին շարունակաբար հնազանդությամբ։ Դրքային սրբությունը տալիս է մեզ փրկության ապահովությունը, այն համարձակությունը, որ մենք որպես Աստծո զավակներ համարձակությամբ մոտենում ենք Աստծուն, նրան կանչում ենք ապահայր, իսկ գործադրական սրբությունը լվանում է մեզ մեղքի փոշիներից, մեղքի պղծություններից, մեղքի ներկայության ազդեցություններից եւ մեզ զարդարում է վայելուչ կերպով, ընդունելի հանգամանքով պաշտել ու երկրպագել մեր Աստծուն։ Հիմա հարց տուր դու քեզ. Ինչ վիճակի մեջ ես դու։ Արդյոք դրքով սրբված ես։ Արդյոք մեկ անգամ ընդմիշտ թողվել եմ քեզ քո մեղավոր հոգեվիճակի դատապարտությունը։ Արդյոք սրբվել դարձել ես սուրբ դիրքով Աստծո առջև։ Եթե Աստծո հոգին իր շնորհքով բանում է քո աչքերդ հասկանալու տարբերությունը, քո հոգևոր վիճակը հասկանալու եւ փափակում ես ազատվել մեղքի դատապարտությունից, անդրադառնում ես քո պետք ու կարիքը դրքով սրբանալու, քեզ հրավիրում եմ, որ դու խոնարհվես Աստծո առաջին եւ հենց այստեղ զղջումով, հավատքով, ապաշխարությամբ դարձիկաս եւ հավատաս Տեր Հիսուսին, որ ապրեց ու մեռավ քո նման մեղավորների համար։ Երբ հավատաս Հիսուսին, սրտումդ վստահես նրա կատարած զոհին ու ապրած կյանքին, որպեսզի դու նրանով, նրա արժանիքով դրկապես սրբվես, երբ հավատաս նրան սրտումդ եւ դավանես նրան քո բերնովդ, Աստվածաշունչը մեզ վստահեցնում է, որ դու կփրկվես, դրկով կսրբանաս։ Իսկ հավատացյալներ, ովքեր արդեն դրքային սրբությունը ունենք, հարցումը ուղղված է մեզ, թե ինչ վիճակի մեջ է մեր գործադրական սրբությունը, որքան մաքուր է մեր առօրյա հանդերձը, արդյոք կան մեր կյանքում պարագաներ, կացություններ, վիճակներ, արարքներ, վարքեր, խոսքեր, կեցվածքներ, մտայնություն, շարժառիթ, դիտումնավորություն, որոնք թունավորված են մեղանչամիտ մեր մարմնավոր բնությունից, մեր շուրջը վխտող մեղքի ներկայությունից, սատանայի մեր վրա բերած փորձություններից ու փսփսուկներից։ Երբ էր վերջին անգամ, երբ որ լվացվեցիր խոսքի ջրովը,
Երբ էր վերջին անգամ, որ հավատացյալ քույր եղբայր, քո կատարած մեղքդ խոստովանեցիր։ Երբ էր վերջին անգամ, որ ներում խնդրեցիր մի հավատակից եղբորից ու քրոջից, քո նրա դեմ կատարած մեղքերից։ Երբ էր վերջին անգամ, երբ նախքան Աստծո առջև կանգնես, լինի դա անձնապես կամ հավաքապես, կանգնեցիր ապաշխարությամբ, խոստովանությամբ, ինչպես է զարդարված քո կյանքը գործադրական սրբությամբ, արդյոք լինում ես սուրբ, հարաճանում ես սրբության մեջ, կանչված ես լինելու սուրբը, որովհետև մեր Աստվածը սուրբ է, աղոթենք։ Երկնավոր Հայր, կանգնում ենք քո առաջիդ հանդիմանված, ուղարարության համար խրատված, սրբության համար քաջալերված, ուսուցանված։ Տեր, որևէ պատրվակ չունենք սրբության ետևից չլինելու։ Ուստի Տեր մեզ ներիր, երբ որ մենք այդ սրբագործության գործադրական բաժնի մեջ կաղում ենք, կամ աննկատ ենք անում, կամ ականջի ետև ենք թողնում, կամ նախընտրում ենք մեր մարդկային բնության ու մեր մեջ եղող մեղքի հունդերի հետ խաղալ, քան թե մեր բոլոր վարմունքների մեջ սուրբ լինել, քանի որ դու սուրբ ես։ Ներիր մեզ մեր հանցանքները եւ տուր, որով Տեր այս խոսքերդ մեզ դարձյալ խթան լինեն, մեզ դայակ կանգնեն, մեզ սնուցանեն, մեզ զորակցեն, մեզ մխիթարեն եւ մեզ առաջնորդեն քո խոսքի ջրով լվացվելու ամեն օր շարունակաբար եւ հառաչանալու մեր գործադրական սրբության մեջ, որովհետեւ Տեր դու սուրբ ես եւ առանց սրբության անհնար է քեզ տեսնել։ Տեր, շնորհակալ ենք մեր դրքային սրբության համար։ Հիմա Տեր աղաչում ենք, որ մեզ զորացնես մեր գործադրական սրբության մեջ էլ։ Քո հոգվույթ ներգործիչ զորության կարիք ունենք։ Հնազանդելու համար, փառաբանելու համար, ապաշխարելու դարձի գալու համար, խոնարհվելու համար եւ օրհնվելու համար։ Եվ այս բոլոր աղաչում ենք միմիայն քո փառքիդ համար, Հայր, Որդու եւ Սուրբ Հոգի։ Ամեն։